Նիկոլ Փաշինյան։ Շնորհակալություն, պարոն Նաբեկյան, անկեղծ ասած զարմացած եմ, թե դուք ինչ տվյալների վրա եք հիմնվել, երբ որ ասում եք, որ արագաչափերի եւ տեսախցիկների տեղադրումը նվազեցրել է ճանապարհատրանսպորտային պատահարների թիվը։ Ես ձեզ ներկայացնում եմ պաշտոնական վիճակագրության տվյալները։ 2012 թվականին գրանցվել է 2602 ճանապարհատրանսպորտային պատահար։ 2013 թվականին 2824 տրանսպորտային պատահար, 2014 թվականին 3156 ճանապարհատրանսպորտային պատահար։ Տեսախցիկները արագաչափերը տեղադրվել են 2012 թվականից, 2012 թվականի համեմատ աճը 21%։ Ես ձեզ ներկայացնում եմ Արդարադատության նախարարությունից ստացած պաշտոնական վիճակագրությունը տուժածների թվի վերաբերյալ։ 2012 թվականին տուժել է ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով 4050 մարդ, 2013 թվականին 4310 մարդ, 2014 թվականին 4776 մարդ։ Այս դեպքում էլ աճը 17%։ Այդ ձեզ առանձին տվյալներ են տալիս մեզ առանձին։ Սա առաջին հարցը, այս անհասկանալի հայտարարություն է։ Երկրորդ հարցը, որը մի քիչ պաշտպանության ոլորտին գուցե չի առնչվում, բայց անուղղակիորեն առնչվում է։ Հիմա կրթության նախարարը ներկա չի, ֆինանսների նախարարը ներկա է այստեղ, տեսեք, իրականացվում է եւ նախատեսված է ծրագիր տարական դասարաններում սովորողների, նախակրթարանների երեխաներին սննդով ապահովելու վերաբերյալ, այսինքն տարական դասարանների եւ նախակրթարանների աշակերտներին սննդով որոշակի սնունդ է տրվում, այս ծրագիրը հաջորդ տարի նախատեսված է իրականացնել Արարատի, Սյունիքի եւ Վայոց ձորի մարզերում։ Այս մարզերում ճիշտ են կան սահմանամերձ գյուղեր, բայց բազմաթիվ սահմանամերձ գյուղեր այս ծրագրից դուրս են մնում եւ պաշտպանության եւ ընդհանրապես սահմանամերձ գոտիները ամրացնելու իմաստով ճիշտ չեք համարում, որ այս ծրագրով, այսինքն տարական դասարանցիներին սննդի ծրագրով առաջին հերթին պետքա ապահովեին սահմանամերձ գյուղերի բնակիչները։ Հիմա ես չեմ ուզում ասել, որ ինչ որտեղ ինչ որ բան, բայց այդտեղ գյուղեր են ընկնում դրանց տակ, որտեղ Հայաստանի ամենաառատ գյուղերն են, հազարավոր հեկտարներով հողատարածքներով, այգիներով։ Իսկ այնտեղ սահմանամերձ գյուղերում մարդիկ իրենց հողերը չեն կարողանում մշակել, մենք այս ծրագիրը փոխանակ սկզբից տանենք սահմանամերձ գյուղեր։ Մենք ուրիշ բան ենք անում։ Ես հիմա կոչ եմ անում ուղղակի ձեզ, որ միջնորդեք կամ ասեք կառավարություն, որ սա չի կարելի սենց ուղղակի։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, նորից սկսեմ ձեր հարցի վերջին մասից, ազգային անվտանգության ամրապնդման տեսանկյունից սահմանամերձ համայնքների ամրապնդումը գերակա է մեզ համար։ Եվ սահմանամերձ համայնքների ամրապնդման ուղղված ցանկացած նախաձեռնություն ինձ համար ողջունելի է։ Բայց այդ նախաձեռնությունը պետք է քննարկել համապատասխան հարթակներում եւ այն կոչով, որ դուք դիմում եք ինձ, կառավարության կամ մեր մյուս գործընկերների հետ քննարկել խնդիրը, կարծում եմ մենք կարող ենք ունենալ այստեղ խորհրդարանում համապատասխան քննարկման հարթակներ եւ անդրադառնալ առանձին սահմանամերձ համայնքների ամրապնդման խնդիրներին ազգային անվտանգության տեսանկյունից։ Այո, ես սա համարում եմ ազգային անվտանգության գերակա խնդիր։ Ինչ վերաբերում է ձեր ներկայացրած վիճակագրությանը, կարծես թե մեր վիճակագրական տվյալները տարբերվում են եւ այն ինչ որ դուք որակեցիք անհասկանալի հայտարարությունը, եկեք զերծ մնանք նման ձևակերպումներից, որովհետեւ ին ձերքի տակ եղած պաշտոնական տվյալների համաձայն արձանագրված պատահարների եւ դրանց հետևանքների, ինչպես նաեւ Երևան քաղաքում պատահարների քանակի աճին, արագաչափ սարքերի եւ խաչմերուկներում տեսախցիկների տեղադրման հետ կապված, Երևան քաղաքում ճանապարհատրանսպորտային պատահարների հետևանքով զոհված եւ վիրավորված անձանց թվերը զգալի չափով նվազել են, ինչի արդյունքում նվազել է նաեւ հանրապետության տարածքում արձանագրված պատահարների հետևանքով զոհերի թիվը։ Վիճակագրական տվյալները կարող են եւ ինչ որ իմաստով տարբեր, ես չգիտեմ թե դուք որ աղբյուրից եք ստացել։ Շատ բարի, ես պատրաստ եմ ձեր փաստաթուղթը ստանալու եւ մենք կհրավիրեմ ձեզ հանձնաժողով մեկ առ մեկ անդրադառնանք այդ վիճակագրական տվյալներին եւ փորձենք նաեւ ձեր բարձրացած խնդիրների շուրջ նոր քննարկումներ ծավալել։ Արձագանքի համար Նիկոլ Փաշինյան։ Պարոն Նապետյան, ինչ ասում եք հավաքվենք, քննարկենք, շատ պարզ է խնդիրը։ Ես ոչ մեկին չեմ գերադասում, բայց այս ասում եմ Մովսես գյուղի աշակերտին, որը ամեն օր
նամը ուղիղ նշանառության տակ գնում է դասի, այս ծննդի ծրագիր չեք անում, ենթադրենք Արարատյան դաշտի որևէ էլի մեզ շատ սիրելի, շատ հարազատ առաջի դասարանցիների, որոնց այգիները չեն, նրանք էլ ես չեմ ասում, նրանք եսիմ ինչ են, մեր երեխեքը չեն, բայց այդտեղ առաջնահերթությունների խնդիր կա, չէ՞, այդտեղ քննարկելու բան չկա ուղակի։ Ես հիմա բաց ասում եմ, ուզում եք փոխեք, չեք ուզում համապատասխան հետևություններ կանեք։ Երկրորդը ասում եք, ես հրապարակել եմ Արդարադատության նախարարի կնիքով ստացված իմ պաշտոնական պատասխանին, հարցմանը ի պատասխան տվյալներ եւ հրապարակում եմ ազգային վիճակագրական ծառայության տվյալները։ Եթե ձեզ ուրիշ տվյալներ են տալիս, որ հեռուստատեսությամբ հաղորդեք այդ տվյալները, այդ ուրիշ խնդիր է։ Ես պաշտոնական տվյալ եմ ասում, էլ քննարկելու ինչ կա, շնորհակալ։ Պարոն Փաշինյան, ես հրապարակում եմ տվյալներ եւ անում եմ հայտարարություններ ազգային ժողովի ամբիոնից եւ ամենևին ոչ հեռուստատեսության համար եմ անում այս պարագայում, խնդրում եմ ձեր որակումներում լինել մի փոքր ավելի շրջահայաց։ Ինչ վերաբերում է վիճակագրական պաշտոնական տվյալներին, ինչ որ դուք հրապարակեցիք Արդարադատության նախարարության կողմից ստացված համապատասխան փաստաթղթի հիման վրա, խնդրում եմ տրամադրեք հանձնաժողովին, ինձ ձեր գիտակել ոստիկանության տրամադրած տեղեկություններն են։ Համադրենք, փորձենք տեսնել, թե որտեղ այդ անճշտությունը, ինչ վերաբերում է քննարկումների ծավալմանը եւ այն առաջարկը, որ արեցի ձեզ հանձնաժողով հրավիրելով, եթե ձեզ համար այս գործելակերպը կամ այս ձևաչափը ընդունելի չէ, սա ուրիշ խնդիր է։ Եթե դուք մտածում եք, որ ազգային ժողովի լիագումար նիստի ընթացքում ձեր բարձրացած ցանկացած հարցի կապակցությամբ պետք է անմիջապես արձագանքել այո կամ ոչ, ապա ես նման դիրքորոշում չունեմ։ Եթե կան հարցեր, որոնք պահանջում են նաև նախնական ուսումնասիրություն եւ համակողմանի վերլուծություն, դրա համար կան նաև հանձնաժողովներ, որտեղ նաև դուք պետք է ակտիվ աշխատեք։ Հուսով եմ, որ կընդունեք այս կոչը եւ կգաք հանձնաժողով միասին կքննարկենք։ Կարծում եմ խորհրդարանի համար սնունդ ծրագրի շրջանակներում հնարավորություններ կարելի է ստեղծել, պարոն Փաշինյանի հարցադրումը շատ կոնկրետ էր, քանի որ համալիր ծրագրեր են արդեն ընթացած սահմանամերձ գյուղերում, կարելի է նաև այդ ուղղությամբ մտածել, ես կարծում եմ խորհրդարանը աջակից կլինի ձեր այդ հարցադրմանը։ Ես եւս մեկ անգամ ուզում եմ շարունակել սահմանամերձ համայնքների հետ կապված ձեր կոնկրետ առաջարկությանը անդրադառնալ եւ ասել, որ իրապես այո, մենք սահմանամերձ համայնքների ուսումնական հաստատությունների համար պետք է ստեղծենք բարենպաստ պայմաններ եւ եթե դուք տեսնում եք 2016 թվականի պետական բյուջեում ոչ ճշգրիտ բաշխում ուսումնական հաստատությունների միջև ի վնաս սահմանամերձ համայնքների ուսումնական հաստատությունների, խնդրեմ, եկեք քննարկենք եւ ուղղենք այդ միջոցները սահմանամերձ համայնքների ուսումնական հաստատություններ։